Տիկին սեդան պարտաճանաչ մասնակցում է բոլոր ընտրություններին։ Բարձր տրամադրությամբ տանից դուրս է եկել նաև այս անգամ իր քաղաքացիական պարտքը կատարելու, սակայն ոչ մի տեղամասում իր անունը չի գտնում։ Չգիտեմ, անունս չկա ոչ մի տեղ։ Զայրացել եմ, ուզում էի ընդհանրապես չգալ, բայց իմ քաղաքացիական պարտքը չի թույլատրում, որ ես այդ բանը անեմ, էլի չգամ։ Տիկին սեդան անունը չի գտնում, Վարդան Մինասյանն էլ իր տանը գրանցված հարազատին չի ճանաչում։ Բնակիչներից մեկը հայտնաբերել է անձնավորություն, որ իր տանը գրանցված է։ Գոյություն չունեցող ընտրողի մասին թիվ 10 կոտորակ 6 ընտրատեղամասի վստահված անձը հանձնաժողովի նախագահին տեղեկացրել է, թերությունը շտկվել է։ ՀՀԿ խորհրդարանական վեհաժողովի այս դիտորդը իր ձևակերպմամբ փոքրիկ վրիպակներ է նկատել։ Օրվա ընթացքում լուրեր էին տարածվել, թե Չարենցավանի 26 կոտորակ 13 տեղամասում քվեարկությունը իրականացվում է կարմիր գրիչներով։ Մեր թղթակիցը տեղում պարզեց, որ լուրը չի համապատասխանում իրականությանը։ Դրանք բոլորը կապույտ գույնի գրիչներ են, թված ընդրատեղամասից, մեծ է տեղադրվել այդ։ Առավոտյան շփոթություն առաջացրեց անձնագրում դրվող կնիքների անհետացումը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովից միանգամից արձագանքեցին։ Թանաքանյութը մինչև օգտագործելը անհրաժեշտ էր ուղղակի լավ թափահարել։ Որոշ տեղամասերում, որտեղ այդ ուրեմն թափահարումը թանաքանյութի չէր օգտագործվել, բնական է նյութը ունեցել էր որոշակի նստվածքներ և առաջացել էր նման խնդիր։ Ընտրակաշարքների հետ կապված ԿՀ-ն միջև օրվակեսը որևէ ահազանգ չէր ստացել։ Տիգրան Մկուչյանն ասաց, որ մամուլում տեղ գտած որոշ տեղեկությունների ահազանգով իրավապահները զբաղվում են։ Տարածի մեջ բերեմ ահազանգը, ահազանգը հետևյալն էր, որ տեղամասերում իրականացվում է լցոնումներ։ Այդ ահազանգը փաստորեն երկրորդ անգամ էր կրկնվում, տեղամասի ընտրատարածքի հետ ուրեմն արդեն կապը հաստատվել է, ընտրատարածքի նախագահ հավաստել է, որ այդ ահազանգը իրեն ևս հնչեցրած եղել են, ինքը մինչ այդ զրուցել է տվյալ ընտրական տեղամասերում գտնվող առանց բացառության բոլոր կուսակցությունների, լիազոր ներկայացուցիչների և բոլոր թեկնածուների վստահված անձանց հետ, որոնք բոլորը միասին հերքել են նշված տեղեկությունը։ Elections.aravot.am կայքը ստուգում է խախտումների վերաբերյալ բոլոր ահազանգերը։ Մինչև հիմա լրատվամիջոցների, կուսակցությունների վստահված անձանց, նաև քաղաքացիների խախտումների մասին հայտարարությունների մեծ մասը հերքվել են։ Օրինակ Մաքսիմ Ֆոն գրել էր, թե Վանաձորի 35 կոտորակ 36 ընտրատեղամասում ոստիկանության աշխատակիցը կանգնած է եղել տեղամասի ներսում։ Ոստիկանությունը պարզաբանել է, տվյալ տեղամասը գտնվում է ոչ թե Վանաձոր, այլ Գյումրի քաղաքում, իսկ ոստիկանության ծառայողները տեղամասում չեն եղել, դրսում են հերթապահություն իրականացնում։ Իրականությունը չի համապատասխանել նաև քվեաթերթիկը դրսում ցույց տալու վերաբերյալ տեղեկատվությունը։ Գագարինի 23 կոտորակ 12 ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահը փոխանցել է, որ ընդամենը մի քաղաքացի է անպամած եղանակի պատճառով քվեաթերթիկով մոտեցել լուսամուտին, որից հետո անմիջապես զգուշացվել է հանձնաժողովի կողմից, իսկ ընտրատեղամասի լուսավորությունն ուժեղացվել է։ Ընտրախախտումների վերաբերյալ մի քանի տասնյակ հաղորդումների կեսը գլխավոր դատախազությունը զանգվածային լրատվամիջոցներից է ստացել։ Խախտումները բաժանվել են երկու խմբի։ Առաջինում հանցակազմ ունեցողներն են, երկրորդում վարչական իրավախախտումները։ Օպերատիվ կերպով բոլոր հաղորդումները ստուգվել են, երեքի վերաբերյալ քրեական գործի հարուցումը մերժվել է, մնացածի քննությունը դեռևս ընթացքի մեջ է։ Ազնիվ Կարապետյան, Սպարտակ Գրիշյան, Սյուզան Չիչակյան, ժամը լրատվական։